Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, ցանկացած ժողովրդավարական երկրում իշխանությունն ունի երեք ճյուղ. օրենսդիր, գործադիր եւ դատական։ Ի զարմանս բոլորիս, այդ երեք ճյուղերը իրարից առանձնացված են, ինչպես նաեւ այդ երեք ճյուղերը իրար հավասար են եւ իրարից կախված չեն։ Սակայն վերջին տարիների ընթացքում, նաեւ մոտավորապես 4 ամիս առաջ, մենք հասկացանք, որ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը կարող է ֆեյսբուքյան գրառման միջոցով հստակ ուղում տալ իրավապահ մարմիններին, վերջիններս էլ իրենց հերթին կատարեն իրենց հասկանալով անհրաժեշտ գործողությունները։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ այսօր հարգելի դատարանը կգտնվի իր բարձունքի վրա, հարգելի դատարանը կիրականացնի վերջապես արդարություն, Հայաստանի Հանրապետությունում Սամվել Կարապետյանի գործից սկսած կտիրի արդարադատություն ու այլևս Հայաստանում չենք ունենա քաղբանտարկյալներ։ Վստահ եմ, աշխարհի ցանկացած կետում, ցանկացած պետությունում մարդիկ կերազեին ունենալ Սամվել Կարապետյանի նման որդի, ով աշխարհի ցանկացած ծայրում երազելի մարդ է, երազելի գործարար է եւ երազելի հայրենասեր է։ Ի տարբերություն մերօրյա շատ հայրենակիցների, այսպես ասենք, Սամվել Կարապետյանը իր ամբողջ ընտանիքի հետ մեկտեղ ու ամբողջ կյանքի ընթացքում եղել է կառուցող եւ ոչ թե քանդող։ Սամվել Կարապետյանը եղել է ավելի շատ տվող, քան վերցնող։ Վստահ եմ, այս անհարկի ապօրինի կալանավորման վերջը շատ շուտ գալու է։ Պարոն Կարապետյանը լինելու է առաջին հերթին իր ընտանիքի կողքին, հայրենիքի կողքին եւ եկեղեցու կողքին։ Սակայն արդեն ֆիզիկապես։ Ազատություն! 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 Ազատություն!